գիտենք, քանի կյանք պիտի ապրենք, աշխատենք, որ արժանի լինենք մեր գրված տղերքին։ Բայց մի բան հստակ գիտեմ, լացելը մեզ չի օգնելու։ Աշխատենք հանուն անմահացած տղերքի, աշխատենք հանուն կռվից հետ եկած տղերքի, աշխատենք հանուն բոլոր այն մարդկանց, ովքեր այսքանից հետո չեն լքի Հայաստանը և ոտքի կկանեցնեն Հայաստանը։ Հայաստան, որ ասում եմ, Արցախը հետ է։ Շնորհակալություն։